Բարև ձեզ Տիկին Լուսիա։ Պատերազմից հետո Ազատության հրապարակում սկսվեցին ցույցեր։ Հավաքված ներկաները, հավաքված զոհվածի հարազատները, հավաքված տարատեսակ կուսակցությունների ներկայացուցիչները վանկարկում են Նիկոլ Դավաճան, մեզ պարտված երկրի ղեկավար պետք չէ։ Դուք տեսնում եք երկրի ղեկավարի մեղավորությունը։ Եվ հիշեցնեմ ձեզ, որ մի քանի ամիս առաջ ձեզ ասացիք մի բան, որի պատճառով ձեզ մինչև օրս քննադատում են, դուք ասացիք, որ պատերազմ չի լինելու եւ եղավ, հարցս հետեւյալն է, դուք տեսնում եք երկրի ղեկավարի մեղավորությունը այս հարցում։ Իրավունք չունեն նման բան ասելու, բայց որ ինքը Դավաճան չի կասում, որտեղ Պուտինն էլ ասաց, որ ինքը Դավաճան չի։ Ես քաղաքական գործիչ չեմ ուզում հարցը տանեմ դեպի քաղաքականություն, բայց մոնտանը աստրոլոգիա գոյություն ունի, որը հենց քաղաքականություն է, որ հենց այս երկրների հարցն է։ Պատերազմ պետք է լիներ։ Ես ոնց կարող եմ ասել պատերազմ չի լինելու, տենց որ ժողովուրդ ասել դու ասել ես չի լինի, ես լավ եմ հիշում ինչ եմ ասել։ Ու նորից էլի կարող եմ ասեմ, այն պատերազմ ինչը որ մենք տեսանք Ղարաբաղի պատերազմին անցյալի դա չի լինելու, այդպես ասել եմ։ Այո, այդ պատերազմը չէր, ինչը որ առաջ եղավ ավտոմատով կռիվների։ Պատերազմը մենք հաղթեցինք անցյալի, որովհետև հրաշալի մենք հրամանատարներ ունենք։ Դրա շնորհիվ եղավ Շուշին, որ մենք վերցրեցինք, որը որ մերը չէր, վերցրեցինք ինչ հաղթանակ գնաց Շուշին, Բերթա քաղաքը։ Շուշին հեշտ չի գրավել։ Եթե աշխարհագրական դիրքում նայես Շուշին այդքան հեշտ չի գրավել, այդտեղ Շուշի անպայման այդտեղի մարդ պետք է լինի, որի մանատեղ ոնց պետք է գնա։ Դա այդտեղ հեշտ չի, դավաճանություն։ Բայց ես չեմ անհատականացնում, որովհետև տեսնում եք դավաճանությունը որ կողմից է։ Դավաճանությունը պարզ կարևոր պետք է գնար, պարզ։ Հոկտեմբերի 27-ը մենք ոնց որ եղավ այդ ազգային ժողովին, որ այդ եղավ 27-ին հոկտեմբերի 99 թվականին, նույնն էլ այդ կարիճ համաստեղությունը մենք, որը բերում է մահեր։ Հոկտեմբերի 23-ին ենք մտել կարիճ համաստեղություն, մինչև նոյեմբերի 23 հետո իսկ ես ասել եմ ամեն անգամ ասում եմ, որ այն էլ կորիզը 9 նոյեմբերի, հենց կորիզն է կարիչ համաստեղության, տալիս է մահեր, տալիս է կրիմինալ, տալիս է դավաճանություն, թիկունքից հարվածներ։ Դա պիտի լիներ, այդ գարասկոպը պարզ ցույցատվի, որ դավաճանություն լինելու էր, բայց թե ով է դավաճան, ինքը կբացվի։ Իսկ արդյոք հնարավոր չէր ժամանակին կանգն առնել այդ ամենի, որպեսզի չունենայինք։ Եթե չլիներ իհարկե դավաճանություն, բայց բոլորը դոշ են ճղում, բոլորը բոլորին գոռում են դավաճան, ոչ մեկն էլ հիմնավոր կարա չասի։ Թող ոչ մեկ չհիմնավորի, որովհետև ամեն ինչը բացահայտվող է, ամեն ինչը հերթով դանդաղորեն ինքը կգնա բացահայտման։ Եվ հաջորդ տարի 21 թիվը հենց այդ դավաճանների պատիժների տարին է լինելու, հերթով։ Նաև երկրների, նաև պետությունների, նաև երկրի ղեկավարների ամեն ինչն էլ կտեսնեք, որտեղ գրում է Աստծո դեմ ծածուկ ոչինչ չկա։ Ինքը մեկը բացվելու է։ Փաշինյան կլինի, թե չգիտեմ, Էրդողան կլինի, ով կլինի, դա կապ չունի։ Ես էլ եմ ասում, ես քաղաքականության հետ գործ չունեմ, որտեղ քաղաքագետ չեմ։ Եթե մարդը քաղաքագետ չի, թող քիթը չմսնի ոչ մի բանի մեջ ու կարծիքներ, ենթադրություններ չանի, որտեղ Հայաստանում ունի էգրեգոր, դա էներգետիկան է, բոլոր մարդկանց մտքերի հավաքածու, որը հարվածներ է գնում ու գալիս խփում է, ես արդեն ինչքան մի տարի է, ես գոռում եմ, մինչև պատերազմ ամեն ձևի ասում, հերիքա ժողովուրդ չարանակ, հերիքա անիծեք, հերիքա կեղտոտ մտքեր ուղարկեք, հերիքա, մինչև պատերազմն եմ ասել։ Հիմա առավել ևս անիծում, փնովում կեղտոտ բաներ, կեղտոտ չի գալի, դա սև նետեր է, որ գնում են կողմ։ Ու այն կողմից գալիս է մեզ հարվածատալի խփում է։ Ես չգիտեմ ինչ ձևի էլ բացատրեմ, չգիտեմ, չարությունը մեր երկիրը չեմ էլ ուզում սենց բաներ խոսամ, որպես այն մի կողմը չլսի Ադրբեջանը։ Իրանք բոլորն օգտվել են մեր հայ ժողովրդի դավաճանությունից, ամբողջ աշխարհը գիտի, չէ՞ ռուսը չգիտի։ Ռուսը չգիտի, մենք ով ենք, շատ լավ էլ գիտի։ Ու բոլորն էլ օգտվել են։ Մեզ հասնում է, հիմա կասեք ես ինչ բանից խոսում, որտեղ մենք Աստծուց հեռացած մարդիկ ենք։ Իսկ չեք կարծում։ Մենք ամենագետ ենք։ Չեք կարծում սխալ քաղաքականության հետևանք է։ Իհարկե։
Ամեն ինչն է սխալ քաղաքը, մենք չունենք դիվանագետներ։ Այս փողերը գումարները, որ եկել է, հիմա դուք տեսեք, ես ասել եմ նորից կկրկնեմ, պատերազմը կվերջանա, դեռ չի վերջացել։ Հիմա գնալու է փողի կռիվներ։ Հիմա գնալու է դավաճանության բացահայտում։ Հիմա բոլորը դոշ են ճղելու, իրանց են ճղելու, կին տղամարդ, որը որ շատ սխալ է լինելու։ Այդ են թափորը, որ այդտեղ հավաքված գոռում է, իրանք ոչ մի բան չեն անելու, ես աստրոլոգիան ցուցատեմ։ Չեն կարող իրանք այս երկիրը կարգի բերեն, չեն կարող, ուրիշ մեկը պետք է գա։ Իսկ այդ ուրիշ մեկը ինձ թվում է դրսից է լինելու։ Հիմա եթե Պուտին ասեց Փաշինյան դիմում գրի դուսարին կդուրս կգա։ Ամեն ինչ իր ձեռքն է, ջերհոսը ամբողջ Ռուսաստանը, հաջորդ տարի 21 թիվ իր տարին է։ Ռուսաստանի տարին է, տեսնենք ինչեր է լինելու, Սատուրնն էլ այնտեղ կմտնի արդեն ջրհոս մի քիչ կթուլանա, հիմա այդտեղ ջրում է Հայաստանը այդտեղ ջուրա, որտեղ տարվա սկզբից ասել է, որ տարին ինքը շատ անկախատեսելի տարի է եւ ծայրահեղ տարի է համարվում 50-50 եւ լավին եւ վատին կա տեսեք զոհ եղավ բայց երեխա ծնվեց սա հրաշքարդ է եղավ պապա տեսավ եղավ պապա չտեսավ բայց սա էլ դրական է համարվում տեսեք Փաշինյանը համաստեղությամբ երկվորյակը օթի նշանա որ երկու աղբերն է ես ճիշտ եմ բայց այդտեղ չարու բարի ուժեր է իր մեջ ինքը չի ուզեցել որ Հայաստանը վատ լինի որովհետև ես գրել եմ կառասկոպով էլ չի գրել որ ինքը ուզեցել է որ Հայաստանին լավ լինի Փաշինյանն ուզում էր Հայաստանը լավ ապրի բայց դրա գլխին դրեցին փշեպսակ հիմա կարող է շատերի դուրը չգա իմ ասածս որովհետև այն երկորակ այն մի եղբայրը որ լույսն է բարին է ինքն է այդ բարին է որ կաշառակերճի բարին է այն մի եղբայրը անկարգն է դրա համար ինքը իր ասածներին շատ է հակասում ես իրան չեմ գովել որովհետև դրա համար են շատեր ինձանից երես թեքեցի որ ինչպես Փաշինյան գովում ինքը իմ հորողբոր տղան չի ես չեմ գովում ես միշտ արդարության կողմն եմ ինքը չլսող է դա միշտ եմ ես ասել միշտ ինքը չի լսում այս իր սխալն է եթե մի քիչ ականջները բացի լսի մի հատ են փորձ ունեցող մարդկանց որոնք դպրոց անցած են հասուն մարդկանց լսի միգուցե sense չլինի ու հիմա ինչի է տեսակ եղավ որովհետև մենք չունենք դիվանագետներ հարկավոր է գումարներ տալ, որպես այդ մարդկանց ուղարկեն, գնան դրսում սովորեն, կարգին դիվանագետներ ունենանք, մենք ամենառաջինը այդ գումարները պետք է դրվի, որպեսզի գործարաններ կառուցվի, որտեղ զենք արտադրվի շատ հզոր եւ ստեղծվի մարդու ինստիտուտ, որը էլի չկա, որ մարդը հասկանա մարդն իրանից ինչ է ներկայացնում, իր դերը այս աշխարհում որն է։ Տիկին Լուսիա ամբողջ հայությամբ ազգով ծանր օրերի մեջ ենք տեսանք գրեթե ամենավատ օրերը եւ դեռ այդ օրերի մեջ ենք ծանր օրերի մեջ ենք արնակամբ կարելի ասել ապրում ենք մի կողմից կորցրած հայրենիք մի կողմից անասելի զոհեր Ինչպես ենք դուրս գալու այս մղջավանջից։ Ես չի ուզում ասել կորցրած հայրենիք, ու ես ասել եմ, քանի մասի սարը կա, մենք չենք կործանվի։ Բայց այդ զոհերը, որ ահավոր իմ վրա ազդած է, որպես մայր իմ վրա շատ ազդում է։ Սա պատահական չէր, որ հենց այդ 18-ից 21 տարեկան տղաներն ու արիտես, որ այդ մինուճարները հարվածը խփեց ու շատ վատ խփեց մեր հայ ժողովրդին, այդ երեխեքով Ինչի համար աստուծո շատ են քերացել։ Հիմա մարդկային տրամաբանությունը չգիտեմ ոնց կխոսի, ում կմեղադրի, ում դավաճան կհանի, ում կպաշտպանի, չգիտեմ։ Ես քաղաքական գործիչ չեմ, բայց ինչը որ աստղաբանությունն է ասում, իսկան երկար տարիների ուսումնասիրությունը ու ասեց, որ իրոք որ հեռացել ենք Տիրոջից ու ամբողջ աշխարհն է հեռացել ու կորոնան էլ հենց այնպես չի որ եղավ այդ քթանցքները բացելու համար մեր Հայաստանին ոչ ոք չէր օգնելու եւ չէր օգնի մենք չսպասենք օգնություն մենք մեզանով պետքա դուրս գանք մեր հավատքով Տիկին Լուսիա 44 օր ծանր օրերի մեջ ենք պատերազմական ծանր օրեր էին ամբողջ աշխարհին
օգնության ձեռքով խնդրեցին, որ մեզ օգնի։ Ամբողջ աշխարհը չօգնեց աշխարհի առաջին քրիստոնյային։ Ինչու՞ է դա։ Պատերազմը ինձ սկսեց, ես ասել եմ, որ չի լինելու։ Օգնություն մենք չենք ստանա։ Այս ինչը որ հիմա Ռուսաստանն եկել է իր զոր կտրել է, դա օգնություն է, ես համար համարվում։ Մենք օգնություն ֆիզիկական ինչ որ մեկից, երկրի մենք չենք ստանա։ Չսպասենք ոչ մեկից։ Հիմա էլ էս ինչ որ կատարվում է, ես այդքան գրում եմ, շատ եմ գրում, ասում եմ, ախր տեսնում եմ հիմա պատերազմը դեռ չի ավարտվել։ Ինքը կտևի։ Միջև տարվա վերջեր հարցեր կլինի, միջև հունվարի 10-ը էլի հարցեր կա, ճիշտ է կրակոցները կդադարեն, կմեղմանան, բայց պետք չի տակ գլխով ոչ մի բան անել։ Պետք չի, որ ես հիմա շատ վախենում եմ ոչ թե այդ պատերազմից ինչը որ գնաց այդքան նարուն թափվեց, այլ եղբայրասպանությունից եմ վախենում։ Տիկին Լուսիա, այդ փաստաթղթի ստորագրումից հետո սկսեց Թուրքիան զորքեր տեղակայել Հայաստանի սահմանին մոտ։ Կխնդրեի ձեր կանխատեսումը, ինչպիսի իրադարձությունների զարգացում է սպասվում մեզ։ Թուրքիան ամբողջ տարածքով գարասկոպով կարիճ է։ Դրա համար շատ լավ հաշվարկ էր արվել եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի, իրանք էլ ունեն իրանց մուգերը, իրանց աստղաբանները, որտեղ աշխարհի բոլոր թագավորները հնուց եկած ունեցել են իրանց եւ մոգերը եւ աստղաբանները, որոնց լսել են, բայց մեր վարչապետը դա չունի։ Ինչա՞տ են հարցնում։ Կա ունի, չեմ կարծում, որովհետև ինքը չի ընդունի ոչ մեկի ասածը։ Իսկ երբևէ դիմել եք վարչապետին, որ վարչապետը ձեզ չի լսում։ դիմել եք բայց։ Չէ, կնոջն եմ գրում, ոչ էլ պատասխանում։ Ինչ է սպասվում, լավ։ Թուրքիան զորքեր է տեղակայում Հայաստանի սահմանին մոտ։ Ինչ է սպասվում։ Կարող եք Ես անհանգիստ եմ, ես հանգիստ չեմ։ Բայց մենք ում ենք պետք։ Մենք ում ենք պետք, ստեղ ռուս եւ Վադալի ջրհոս եւ կարիճ համաստեղության պայքարներն է գնում։ Մեկը Թուրքիան է, մեկը Ռուսաստանն է։ Այդ չի այդքանը տենց վեճան ակ ստանել, որ հիմա քարցակվեն, այս կանեն, այն կանեն։ Ես վախենում եմ անհանգիստ եմ հիմա այս վիճակից, որ այնտեղ հավաքված են։ Արուն կթափվի, հələ չեն հասկանում ինչ են անում, տակագլուխները։ Ինչ է սպասվում իրադարձությունների, ինչ ընթացք եք տեսնում երկրի ղեկավարման առումով։ Որ պետքա դուրս գա վարչապետը, այդ հարցն է գալիս, դուրս չի գա, եթե այդ հարցն է հիմա տալիս, ոչ։ Ինքը ծրագիր ունի վերևից տրված, որը դեռ վերջացած չի։ Երբ որ իր ծրագիրը կվերջացնի, եթե խելոք եղավ, դիվանագետ եղավ ու լսեց ինչ որ խելացի մարդկանց, կարգին կլինի, եթե չի, ես չգիտեմ։ Իրոք չգիտեմ, բայց եթե վերցնում եք այսքան, որ հիմա բղավում եք, թող դուրս գա, դուրս չի գա։ Տեզերքը դեռ չի թողնում։ Հələ իր դուրս գալու ժամանակը չի։ Պետք չի հրահարություններ, լավ հետևանքների չի բերի, արուն կթափի, անդադ կրկնում եմ նույն բանը։ Մեզ միայն օգնում արարիչը Աստվածը։ Մենք պետքա միայն Աստծուց կարճենք։ Մեր եկեղեցիները ոչ մեկին չի լինելու, դա մերն եղել է ու լինելու է միշտ։ Միշտ։ Այդ դատիվանքն էլ ինքը կմնա։ Կմնա, կգնանք, ուխտագնացության, աղոթքներ կանենք։ Մենք այնքան եկեղեցիներ ունենք ստեղ Հայաստանում, որ խոնարհված եկեղեցիներ են, անտերության մատնված են։ Թող դրանք գնան տիրություն անեն։ Ինչ կասեք այն առումով, որ բացի Արցախի մեծ մասը թշնամուն տալուց, նաև թշնամուն ճանապարհ տվեցինք Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Դրա մասին ինչ կարող եք ասել։ Դա ինչի կարող է հասցնել։ Եթե ուզում ես այդ երկրի վիճակը իմանաս ինչպիսին է լինում, նայում ես տվյալ երկրի նախագահի գարասկոպը։ Հիմա մեր երկրի նախագահն Փաշինյանն է։ Օդի նշանը ու Մարս մոլորակը գտնվում է Խոյ համաստեղությունին, որ հիմա տեղ է գտնվում, որը տալիս է պատերազմներ, հրահարություն, առաջնորդություն։ Հիմա նոյեմբերի 15-ին վերջապես Մարս մոլորակը սկսեց նորմալ ընթացք, միջև այդ հարց էր պետեթվում։ Մեր երկրի ղեկավարին, վարչապետին վտանգ սպասվում է։ Ես չեմ տեսել, որտեղ նա շատ ուժեղ ֆորտունա ունի։ Չէ։ Դեռ ոչ, ամեն ինչ եք ասեմ, դեռ ոչ։ Փաշինյանը դեռ դուրս չի գա, իրեն էլ դեռ վտանգ չի սպասվում։
այս հրահարությունները, որ ուտեղ հավաքված են այդպես բաներ են անում, թող դուրս կան գնան իրանց տներն ու աղոթեն, թող գնան երաբլուր աղոթելու, թող գնան աղոթեն, մեղք են այնտեղ ծնողներին չվիճակեն, իրանք այդ բոլորը պետք է գնան այդ տները այդ ծնողներին մխիթարեն իրան, ձեռքները բռնեն, մխիթարեն, շոյեն, մի բան անեն, էլի չգնան այդտեղ գորան, դա ոչ մի լավ բանի չի բերի։ Տեսեք Ղարաբաղի ու Հայաստանի համար այդ որ ասում եք հայրենիքը տվեցինք, հայրենիքը մենք չենք տվել, թող ճիշտ հասկանան։ Հերիքա տենց խողովակի միջով ամեն ինչն է, մի հատ խորը մտածեն, առողջ մտածեն, խորենացի թող կարդան, Սասունցի Դավիթ կարդան, տեսնեն որտեղից ուրենք մենք գալ, ինչ էսկանից էսկան դառանք։ Ամբողջ Հայաստանը, եթե քարտեզը տեսել եք, բոլորս էլ տեսնում են կինա։ Даже միջի անգամ ականջողն է իրենց, որ ականջող լինի, ես չեմ հիշում իդ որ մի տարածքն է այդ մասը։ Իսկ Ղարաբաղը համարվում է սաղմը, այդ պտուղն է, իր քարտեզը սաղմն է, որ այդ մայրի մեջ է, այս մայրը, կինը։ Իսկ Լաչինը համարվում է պորտալարը։ Տեսեք ինչ է, եթե կտրվեց, հիմա ինչի ենք մենք հայերս, հայաստանցիքս, Ղարաբաղի համար այդքան պայքարում, այդքան զոհեր տալի, որտեղ Հայաստանցից շատ են գնացել, ավելի։ Ես չեմ ուզում այնտեղ խոսամ էլի Ղարաբաղցին, չի գալ, ինչի Ղարաբաղցին Ամերիկա գնաց, ինչի Մոսկվա գնաց, դա իմ գործս չի, որտեղ բոլորն էլ այդ խոսակցությունները գիտեն։ Եվ վերջում Տիկին Լուսիա, ձեր խոսքը ազգաբնակչությանը, մարդկանց, այդ թվում նաև իշխանություններին, ցուցարարներին, բոլոր նրանց, ովքեր անհանգստացած են, բոլոր մայրերին, ովքեր սևազգեստ են, եւ բոլոր այն ծնողներին, ում զավակները մինչ օրս դեռ գտնված չեն։ Անցյալի լացուկոց, ինչը որ եղել, էլ հետ չենք վերադարձնի։ Հիմա պետք է մտածենք, միասնական լինենք, իրոք եթե հայրենասիրություն կա, իրոք եթե հայրենասեր են, այդ ժողովրդի ազգին պետք է ոտքի հանենք։ Դա է միայն խնդրում, աղոթքների մեջ լինեն, եւ այն պորտալարը, որ ասում եմ, Լաչինը եւ Սաղմը, Ղարաբաղը, մենք մայր, որպես աղոթքներ շատ պետք անենք, որպեսզի պահպանենք մեր բալիկին։ Ու ես միշտ կրկնում եմ, հիմա էլ եմ ասում, բոլոր հայ կանանց ձեռքերի մեջ էներգետիկան շատ ուժեղ է մայրերի, որը ձեռքերը վերև պարզած մենք պետք է աղոթք անենք, որը տեղահասնելու, որպեսզի ժողովուրդը խաղաղվի ու բարի անա այս չարությունը դուրս գա մեջերից։